Արի երեկո ազատության եթերում լրատվության ժամ է։ Եվ այսպես վերջին ամսվա մեջ արդեն երկրորդ անգամ Նիկոլ Փաշինյանը բարձրաձայնում է դավադիր պատերազմի վտանգի մասին, բացահայտ ակնարկելով Ղարաբաղի իշխանություններին։ Եթե նախորդ անգամ Փաշինյանն ասել էր, որ տեսնում է նպատակ հողեր հանձնել ու մեղքը բարդել իր վրա, ապա այսօր արդեն Հայաստանի ղեկավարը, որպես ապացույց, աշխատասենյակային զրույցի մանրամասներ է հրապարակել, բայց նաև պնդել, վտանգը կառավարելի է, չեզոքացվելու է։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանն այսօր ազատության հարցինի պատասխան փակագծեր բացեց, պարզաբանելով, թե ովքեր են այն դավադիր ուժերը, որոնք ինչպես ինքն էր հայտարարել, փորձում են պատերազմ հրահրել, հողեր հանձնել և տեղի ունեցածի ողջ պատասխանատվությունը դնել իր իշխանության վրա։ Փաշինյանն ըստեյության սլախներ ուղեց դեպի Ղարաբաղի գործող իշխանությունները, ասելով, որ թեև Արցախի ռազմաքաղաքական ղեկավարությունը իր հետ հանդիպման ժամանակ հավանություն է տալիս Ղարաբաղյան խնդրի կարգավորման իր տեսլականին, սակայն հետո փորձում են իրեն մեղադրել հողեր հանձնելու մեջ։ Իդեպ Փաշինյանը շեշտեց, ինքն է Ղարաբաղի իշխանություններին փոխանցել բանակցային գործընթացին վերաբերող փաստաթղթեր, մինչդեռ նախկին իշխանությունը, կամ ինչպես Փաշինյանը ձևակերպեց, Բակո Սահակյանի պարի ընկերը, Ղարաբաղի ղեկավարությանն անգամ հարկ չի համարել տեղյակ պահել, թե ինչ է տեղի ունենում բանակցային գործընթացում։ Հիշեցնենք, վերջերս տեսանյութ էր տարածվել, որտեղ մայիսին Արցախ կատարած այցի ժամանակ Սերժ Սարգսյանը պարում է Բակո Սահակյանի և Ղարաբաղի քաղաքական վերնախավի հետ։ Դուք ուշագրավ հայտարարություն արեցիք, ասելով, որ կան ուժեր, ովքեր փորձում են այսպես դավադրությունների միջոցով պատերազմ հրահրել և հողեր հանձնել, նաև քննադատություններ հնչեցին, որ դուք պետք է բարձրաձայնեք, թե ովքեր են այդ ուժերը, որպեսզի նաև հանրությունը իմանա այդ դավաճանական քայլերն, ովքեր են ցանկանում նախաձեռնել։ Գորիսում ունեցած նախընտրական հավաքի ժամանակ բարձրաձայնել եմ, բայց ես գիտեք ինչից այդ տրամաբանությունը։ Ես օրինակ դա նախադեպ երևույթ է եղել և Լեռնային Ղարաբաղի Հանրապետության և Հայաստանի Հանրապետության ռազմաքաղաքական ղեկավարության հետ մի քանի անգամ հանդիպումներ եմ ունեցել և ներկայացրել եմ Ղարաբաղի հարցի լուծման վերաբերյալ իմ տեսլականը և հետաքրքրվել եմ իմ առաջադրած տեսլականի հետ կապված պրիտենզիաներ կան, համաձայն են այս տեսլականի հետ, թե համաձայն չեն։ Եվ պարզվել է, որ բոլորը համաձայն են դրա հետ։ Եվ երբ որ դրանից հետո այդ սեղանի շուրջ ներկա մարդիկ հրահրում են տակից, ասելու, որ այս կառավարությունը հողեր է ծախում, մոտ հարց է առաջանում, ես այս մարդկու հետ նստել խոսել եմ գաղտնիության պայմաններում, թե ոնց են պատկերացնում, ինչ քայլերով մենք պետք է գնանք առաջ։ Թե մարդը դուրս է գալիս իր օգնականին, ասում է գնա Facebook-ում գրի, որ Փաշինյանը հողերը ծախում է, ինչի համար է ինքը դա անում։ Ինքը գիտի 100%-ով ինչ է կատարվում և ընդ որում, եւ որ Հայաստանի իշխանության ղեկին եղել է իր պարի ընկերը, ինքը հետ ոչ մի ինֆորմացիա չի ունեցել, իրան հարկել չեն համարել տեղյակ պահել, թե ինչ է կատարվում, ինչ են մտածում և ինչ են ուզում ասել։ Ես եմ Ղարաբաղի հարցի բանակցային պրոցեսի վերաբերյալ փաստաթղթերը փոխանցել Լեռնային Ղարաբաղի իշխանությունը, նրանք դա ինձ առաջ տեղյակ չեն եղել ընդհանրապես, ինչ ա բանակցվել ինձնից առաջ, տեղյակ չեն եղել, 5 անգամ հարցրել եմ, դուք տեղյակ եք, ինչ ա խոսացվել, ինչ ա պայմանավորվել, իրանք տեղյակ չեն եղել։ Եվ իրանք դրանից հետո գնում են իրանց օգնականների, սոցիալական ցանցերի, նույնիսկ անձամբ գրում են, որ այս ապազգային իշխանությունը, հակազգային իշխանությունը, հողերը հարցածակում ինչի համար են դա անում։ Իսկ Ղարաբաղի ռազմաքաղաքական ղեկավարության հետ կրկին դուք խոսել եք, որ ինչպես դուք ասացիք, տակից այդպիսի բաներ չանեն և իրավիճակը այդպես չլարվի։ Աշխատանքային հարց եք եկեք ես այդ թեման ինչ անդրադառնում։ Վտանգը կարող ենք ասել, որ վերացած է այդ դավադիր ուժերի։ Գիտեք, ուրեմն վտանգները կառավարվում են և արմատախիլ կարվեն։
Իդեպ հիշեցնենք, վերջերս իշխանական իմ քայլը խմբակցության հրավերով Հայաստանի խորհրդարան էր այցելել Ղարաբաղի նախագահ Բակո Սահակյանը։ Ազատության հարցինի պատասխան արձագանքելով Նիկոլ Փաշինյանի դավադիր ուժերի մասին հայտարարությանը, Բակո Սահակյանն ասել էր, թե տեղյակ չէ նման ուժերի կամ գործիչների գոյության մասին, բայց եթե այդպիսի կան, ապա նրանց պետք է բացահայտել։ Ես չունեմ այդպիսի տեղեկություններ, որ կան այդպիսի ուժեր և կան այդպիսի գործիչներ, ովքեր նախապատրաստում են այդպիսի դավաճանական գործողություններ իրականացնել։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը Բակո Սահակյանի այս դիտարկմանն այսօր շատ կարճ արձագանքեց։ Հավելենք, որ պաշտոնական Ստեփանակերտից Հայաստանի վարչապետի այսօրվա հայտարարության վերաբերյալ արձագանք ստանալ դեռևս չի հաջողվել։ Մարտի 1-ի գործը նոր զարգացումներ է ստանում, ավելի քան 10 տարի անց հեղափոխությունից հետո միայն առաջին անգամ իրավապահները հաղորդում են սպանությունները բացահայտելու մասին։ 10 զոհերից 31-ամյա Զաքար Հովանիսյանին դիտավորությամբ սպանելու կասկածանքով ձերբակալվել է այն ժամանակ ոստիկանության շտաբի պետի պաշտոնը զբաղեցրած Գեղան Պետրոսյանը։ Տարիներ առաջ փաստաբավ խմբի հարցաքննությանը բարձրաստիճան ոստիկանն ասել էր. «Արել ենք այն, ինչ պետք էր»։ Մարտի 1-ի գործով սպանություն կատարելու կասկածանքով ձերբակալված ոստիկանության շտաբի նախկին պետ Գեղան Պետրոսյանին դեռ մեղադրանք չի առաջադրվել։ Այս մասին Ազատությանը փոխանցեց հատուկ հնչական ծառայության մամուլի խոսնակ Մարինա Օանջանյանը։ Երեկ երեկոյան ՀԿՑ տարածած հաղորդագրության համաձայն Գեղան Պետրոսյանը կասկածվում է Մարտի 1-ի 10 զոհերից Զաքար Հովանիսյանի սպանության համար։ Տարիներ շարունակ հրապարակվող պաշտոնական տեղեկատվության համաձայն 31-ամյա Զաքար Հովանիսյանը վիրավորվել է Մաշտոցի Պողոտայում տեղի ունեցած բախումների ժամանակ։ Նա տեղափոխվել է հիվանդանոց վիրահատվել, բայց գիտակցության չգալով մահացել։ Համաձայն դատաբժշկական եզրակացության Զաքար Հովանիսյանի դիակի վրա հայտնաբերվել է հրազենային մուտքի վնասվածք, մահվան պատճառը հանդիսացել վնասվածքի հետևանքով առաջացած արյան սուր կորուստը։ Ազգային ժողովի պատգամավոր Անդրանիկ Քոչարյանը, ով Մարտի 1-ի գործով փաստավակ խմբի աշխատանքների շրջանակներում երկու անգամ զրուցել է Գեղան Պետրոսյանի հետ, նշում է, որ նախկին բարձրաստիճան պաշտոնյայի բացատրությունները առաջին անգամ իրենց չէին բավարարել։ Հենց այդ պատճառով էլ նրա հետ ևս մեկ անգամ խոսելու անհրաժեշտություն են տեսել։ Ինչքան էլ տարբեր լրատվամիջոցներով ասում էին, որ Մարտի 1-ի բացահայտումը կանգնած է միայն Ռոբերտ Քոչյանին մեղադրանք ներկայացնելու, որով չի առնչվում սպանություններին, ես միշտ ասել եմ, որ ամեն ինչ իր հերթով գալու է, որովհետև սպանությունների մի զգալի մասը անհնար է չբացահայտել այսօր, որովհետև նախկինում դա չէր բացահայտվում միայն մեկ պարզ պատճառով, որ իշխանությունները քաղաքական պատվեր էին իջեցրել ամեն ինչ անել գործը կոչելու համար։ Եվ գործը կոչողներից մեկը կարևոր մեկը այսօր գտնում է փախուստի մեջ, և Աղվան Հովսեփյանը, որը գլխավոր դատախազն էր այդ ժամանակ, ինքն էլ պետք է տա բացատրություններ, եթե չի տվել, թե ինչպես գլխավոր դատախազի պաշտոնը զբաղեցնելու պայմաններում հնարավոր են այդպիսի լայնածավալ գործի կոչումներ։ Ձերբակալության փաստին այսօր ազգային ժողովում անդրադարձել է նաև վարչապետը, նշելով, որ սա վկայում է հատուկ քնչական ծառայության հետևողական աշխատանքի մասին, քանի որ ըստ Փաշինյանի 10 տարիների ընթացքում ամեն ինչ արվել է, որ մեղավորները չբացահայտվեն և գործը կոչ։ Այդ լուրը իմանալուց հետո բնականաբար շատ նաև էմոցիոնալ պահեր եմ ապրել, բայց ես հիմա չեմ ուզում, քանի որ խոսքը ձերբակալության մասին է, դեռ չգիտենք մեղադրանք առաջադրվի, չի առաջադրվի, ոնց կընթանա, բայց որ Մարտի 1-ի բոլոր սպանությունները պետք է բացահայտվեն, և այն, որ ակնհայտ է, որ քննությունը հենց 2008 թվականի մարտի 1-ից 2-ից սկսած տարվել է կոչելու ուղղությամբ, կարծում եմ դա ակնհայտ է։ Փաշինյանը հարցազրույցի ընթացքում հիշեց նաև փաստավակ խմբի տեսագրությունը, որտեղ ըստ վարչապետի ակնհայտ երևում է, որ ոստիկանության զորքերի ներկայացուցիչները ոչ թե ճշմարտություն են ասում, այլ փորձում են թաքցնել այն։ Հիշեցնենք, հարցաքննությունները վարել են փաստավակ խմբի ղեկավար Անդրանիկ Քոչարյանը և խմբի անդամ Սեդա Սաֆարյանը, ձայնագրությունները տեղ են գտել Հայաստանի կորսված Գարունը ֆիլմում։ Ինչ որ պետք է, ինչ որ օրենքով մեր թունադրվել են էլ արել։ Օրենքով թունադրվել են մարդկանց վերակրակի։ Օրենքը կարծացեք ընդ գրած։ Օրենքով մեր ինչ ձեռնարկել, որ այդ փորձը խախտանանք, խախտել։ Այսինքն օրենքով գրված է, որ դու կարող ես նշանառու մարդկանց սպանել։ Քերեմուխա յոթով։ Չեմ ուզում պատասխանել ձեզ։ Մեր ցարական քննության ուժերի մեջ գրած որ ամեն ինչ եղել է օրենքի սահմաններում։ Ինչ օրենք։ Դուք ինչ եք արել, ինչ եք գրել, ինչ եք արել, որ այդ եղել է օրենքի սահմաններում։ Դե ինչ արել։ Դուք հիմա ընդհանրեն իրականացնեք, ի՞նչ արել եք օրենքի սահմաններում։ Նախ ասեք, ինչ եք արել,
Եվ կոնկրետ հիմնավոր է, որ այդ մարդկանց այս վարքագծի արդյունքում ես սա եմ արել։ Բայց ինչի՞ պետք է ձեզ ասեմ դա։ Իսկ ինչի՞ պետք է ասեմ։ Ինչի՞ պետք է ասեմ։ Որտե՞ղ ագրած։ Դու դեր եք լռել, թե՞ սա։ Այո, ես եկել եմ լռել։ Իդեպ այս հարցաքննությունն իրականացրած մարտի 1-ի փաստավակ խմբի նախկին անդամ Սեդա Սաֆարյանն այսօր ժամը 20-ին հյուրընկալվելու է ազատությունում։ Ազգային անվտանգության ծառայության պետ Արթուր Վանեցյանն այսօր այդպես էլ չի ասել, արդյոք Գյորգի Կուտոյանի օրոք ծառայությունից անհետացած փաստաթղթերը մարտի 1-ի գործին են առնչվում։ Օրերս վարչապետն էր հայտնել, թե նախկին իշխանությունները հեռանալուց առաջ ազգային անվտանգության ծառայությունում նյութեր են ոչնչացրել։ Քրական գործ չի հարուցվել, որովհետև դա յուրահատկություններ պարունակող գործ է, որը պետք է ամբողջությամբ բացահայտվի եւ որպիսի որևէ կասկած որևէ մեկի մոտ չմնա, որ մենք փորձել ենք կոչել այդ փաստաթղթերի անհետացումը կամ այդ փաստաթղթերի անհետացման հետ կապված ինչ-ինչ գործեր չեն բացահայտվի։ Ուղղակի շատ մեծ ծավալի աշխատանք է տարվում ազգային անվտանգության տեսչական եւ ներքին անվտանգության վարչության կողմից, բայց կարծում եմ առաջիկայում կավարտվի եւ կփոխանցվի քնչական մարմին, որը որ կորոշի գլխավոր դատախազը և քնչական մարմինը հետագայում պարզաբանումներ կտա։ Ես այդ հարցին այս պահին չեմ կարող պատասխանել, ավելորդ իհարկե գիտեմ։ Դաշնակցականները ինքնաբուխ ակցիա են որակում 3 հերթով ոստիկանություն ներկայանալն ու հայտնելը, թե իրենք են ծեծել ակտիվիստ Վարդան Հարությունյանին։ Դաշնակցությունն այս քայլին դիմեց, երբ հայտնի դարձավ, որ ոստիկանությունը կուսակցականներից մեկին բերման է ենթարկել որպես ծեծի հեղինակ։ 3 ոստիկանության առջև հույդա անդամներն ասում էին, թե լավ են արել, երբեմն ծեծնել քաղաքական մեթոդ է։ Վարչապետն այսօր պնդել է կտրվի իրավական գնահատական։ Բերման ենթարկված երիտասարդի մասին եմ ասում։ Ես եմ ծեծել ենթարկել 3 Վարդան Հարությունյանին։ Հայ հեղափոխական դաշնակցություն կուսակցության անդամները 3-1 մյուսի հետևից ներկայանում էին ոստիկանության կենտրոն բաժին ու ցուցմունք տալիս, իբր իրենք են ծեծել հակ անդամ Վարդան Հարությունյանին։ Հույդա գերագույն մարմնի անդամ Արտվիկ Մինասյանը իրավիճակն անվանեց ինքնաբուխ ակցիա եւ բացատրեց, ինչն է դրա առիթը։ Առաջին հերթին կոչ է ուղված իշխանություններին, որ առաջ վերջ տալ այս վիճակին, դատապարտել եւ հետեւողական լինել բոլոր անհանդուրժողական եւ թշնամություն սերմանող վարքագծին, որ այսօր մեր երկրում տիրում է ու քարոզվում է։ Մասնավորապես դաշնակցականները դատապարտում են Վարդան Հարությունյանի իրականացրած քայլերը, որոնք ըստ քաղաքական ուժի հակազգային են, դեմ են հայկական արժեքներին։ Խոսքը ըստ Մինասյանի Հարությունյանի Facebook-ում Արցախի իշխանությունների հասցեին արած գրառումների մասին է։ Չի կարող 130 տարվա քաղաքական ուժը ինչ որտեղ նաև հանդուրժի որևէ բռնություն։ 3 ոստիկանությունը քրեական գործ է հարուցել Վարդան Հարությունյանի ծեծի առիթով, ըստ ոստիկանության տարածած հաղորդագրության, միջադեպի մասնակիցներից մեկի ինքնությունը ճշտվել է, նա բերման է ենթարկվել։ Ավելի ուշ Արտվիկ Մինասյանը հաստատեց, բերման ենթարկվածը իրենց քաղաքական ուժի անդամ է։ Դաշնակցության 3-րդ ակցիային ազատության հարցին ի պատասխան անդրադարձել է վարչապետ Նիկոլ Փաշինյանը, ասելով, բոլոր նրանք, ովքեր բռնություն են քարոզում, պատասխանատվություն են կրելու։ Պետք է իրավապահ մարմինները պարզեն այդ ակցիան, ինչ որ 2 հոգի որոշել են մարդ ծեծել են, թե եղել է հանձնարարական եւ դա կազմակերպված ակցիա։ Եթե կազմակերպված ակցիա է, դրա իրավական գնահատականը պետք է փոխվի։ Եվ բոլոր այն մարդիկ, ովքեր տեսեք բռնություն են քարոզում, նրանք հատ-հատ բերվելու են պատասխանատվության։ Հիմա ես չեմ ուզում վերադառնամ այն բարապաշարին, ասֆալտներին փռել, պատերով տալ, բայց ասում եմ, որևէ մեկը էլեմ ասում, մեր բարեկարծությունը թող հանկարծ չշփոթի թուլության հետ։ Ծեծից հետո հականդամ Վարդան Հարությունյանը դիմել է ոստիկանություն, որպիսի իրավապահներն ապահովեն իր անվտանգությունը։ Հարությունյանն ի դեպ վստահ է դաշնակցականների 3 վակցիայի նպատակն այլ էր, քան ներկայացվում է։ Այդ գործողությունը զուտ անում են, ոչ թե նրա համար, որ ասեն պոստերն են տենց անել կամ ինչ-որ արժեք, մարժեք, ազգային չգիտեմ ինչ, այ ի զուտ դիվանի համար, որովհետև երեք բերման է ենթարկվել մի քաղաքացի,
կասկածանքով, որ հարտակողները զրակիքն արել, նվիրանք հասկանալով, որ սկացը հայտում են, որոսել են քաղաքական հոզված ինչ-որ բան արել։ Այսօր Ազատությունում հյուրընկալվել էր փոխարտգործնախարար Շավարժ Քոչարյանը, ի թիվս մի շարք հարցերին անդրադարձել է նաև Եվրասիական միությունում եւ Հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպությունում հապկում Հայաստանի կարգավիճակին, արդյոք նոր իշխանությունները ընդունելի են հետխորթային ոչ ժողովրդավարական այս ակումբում։ Այնպիսի տպավորություն է, որ կարծես հեղափոխությունից հետո Հայաստանը մի տեսակ իզոլացված վիճակում լինի ԵՏՄ-ում կամ ՀԱՊԿ-ում, օրինակ վերջին գագաթնաժողովը, հա, Նուրսուլթանում, մենք տեսանք, որ այդ Դաշինքի անդամ բոլոր երկրների ղեկավարները այդ թեման տեղյակ եք պարգևատրվեցին եւ բացառությունը միայն Հայաստանի ղեկավարի համար արվեց։ Ինչ կարող եք ասել։ Գիտեք ինչ, վերջիվերջո դա Նուրսուլտանն Ադրբեջանի որոշումն էր, ճիշտ է, պարգևատրումը ստորագրել է Տոկայևը, դա արդեն պատվավոր նախագահ այդ կոչումը նա ստացավ, Ադրբեջանի որոշումն էր, դա իր որոշումն է, ես չեմ կարծում, որ մենք դրա մոտ պետք է ինչ-որ առանձնակունք վշտանանք կամ ինչ անենք, այդ ինչ-որ վերաբերվում է դրան, բայց ոչ իզոլացիան լինելով այդ կառույցներում, աշխատանքներին, եվրասիական տնտեսական հանձնաժողովի տարբեր նիստեր, տարբեր հանձնաժողովներ, ես այդպիսի բան չեմ նկատել։ Մենք ոչ պակաս ակտիվ ենք աշխատում, քան առաջ, ավելին նույնիսկ կարող եմ ասել, որ ինչ-որ չափով նույնիսկ ակտիվության նոր զարկ կա, այսինքն բուն աշխատանքում այդպիսի բան չի իրելում։ Շատ անգամ գիտեք ինչ արտաքին բաներից են դատում, այ տեսեք, հետաքրքիր է, օրինակ համար ասենք թե մամուլը ասում է, այ տեսեք, մեր վարչապետը ծայրին էր նստած սեղանի, օրինակ, բայց ես որ հասկանալի լինի, վերեմ մի ուրիշ օրինակ, հենց Աշխաբադում սեղանի ծայրին նստած էր Ադրբեջանի վարչապետ, Նովրուզ Մամեդովը կողքը նստած էր մեր փոխվարչապետը եւ ես շարունակաբար, ինչու, այ բնական կարգով, ռուսերենում զն ռից առաջը Ադրբեջան, Ադրբեջան, դու Արմենիա, եվրասիականում հարկասով Ադրբեջանը չկա, մենք ենք հայտնվում, այսինքն ուշադրություն են դարձնում հանգամանքների վրա, այնց մակերեսային, առանց խորանալու, առանց հասկանալու։ Ես չէի ասի, մեկուսացում իհարկե ինչ որ չափով անընդհատ փոփոխություն է եղել երկրում, իհարկե բոլոր ուշադիր հետևում են։ Այժմ օրվա միջազգային լրահոսին ծանոթանանք։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը վաղ կհանդիպի Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինի հետ Պետերբուրգի միջազգային տնտեսական համաժողովի շրջանակում։ Նախագահ Պուտինը առանձին երկկողմ հանդիպումներ կունենա Բուլղարիայի նախագահի, Հայաստանի վարչապետի, Սլովակիայի վարչապետի եւ ՄԱԿ-ի գլխավոր քարտուղարի հետ, հայտնել է Ռուսաստանի նախագահի օգնական Յուրի Ուշակովը։ Սանկտ Պետերբուրգի միջազգային տնտեսական համաժողովը մեկնարկում է վաղ միջոցառումը, հիմնադրվել է 20 տարի առաջ, 1997-ին։ Վերջին տասնամյակում այն անցնում է Ռուսաստանի նախագահի Հովանու ներքո։ Հայաստանը մասնագետների հերթական խումբն է գործուղել Հալեպ, Սիրիային մարդասիրական օգնություն տրամադրելու նպատակով։ Պաշտպանության նախարարության հաղորդմամբ հայ մասնագետներն աշխատելու են բացառապես ռազմական գործողություններից զերծ բնակավայրերում, ծավալելու են ականաձերծման եւ բժշկական ծառայությունների մատուցման մարդասիրական գործունեություն։ Հաղորդագրությունը նշում է, որ խումբը Սիրիա է տեղափոխվել Ռուսաստանի աջակցությամբ։ Հայ մասնագետների առաջին 83 հոգանոց խումբը Հալեպ էր մեկնել այս տարվա փետրվարին։ Պաշտպանության նախարարության խոսնակը Ազատությանը փոխանցել է, որ նոր խումբը մեկնել են նրանց փոխարինելու։ Ուկրաինայի նոր ընտիր նախագահը հայտարարել է, թե պատրաստ է բանակցել Ռուսաստանի հետ, միաժամանակ ընդգծել Կիևը շարունակելու է քայլել Եվրամիությանն ու ՆԱՏՕ-ին անդամակցելու ուղղությամբ։ Վլադիմիր Զելենսկին երկրորդ օրն է բանակցությունների անցկացնում Բրյուսելում, սա նրա առաջին արտասահմանյան այցն է նախագահի պաշտոնը ստանձնելուց հետո։ Մենք պատրաստ ենք բանակցել եւ իրագործել Մինսկյան պայմանավորվածությունները, սակայն նախ պետք է կարողանանք պաշտպանել ինքներս մեզ եւ հզորացնել մեր տնտեսական, քաղաքական ու ռազմական ներուժը, հայտարարել է Զելենսկին ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղարի հետ համատեղ ասուլիսում։
Չեխիայում 10 հազարավոր մարդիկ 3 փողոց են դուրս եկել վարչապետ Անդրեյ Բաբիշի հրաժարականի պահանջով։ Պրահայի կենտրոնում կազմակերպված ցույցը ամենամարդաշատն էր վերջին 30 տարվա մեջ խորհրդային կարգերի տապալումից հետո։ Ըստ կազմակերպիչների հանրահավաքին մասնակցել է ավելի քան 120 հազար մարդ։ Միլիարդատեր Բաբիշի դեմ բողոքի ցույցերը սկսվել են ապրիլից, երբ Չեխիայի ոստիկանությունը հայտարարեց, որ նա պետք է կանգնի դատարանի առաջ Եվրամիությունից 2 միլիոն եվրոյի սուբսիդիա ստանալու կեղծիքների և հարկային զեղծարարությունների գործով։ Հայտարարությունից հետո Բաբիշը արդարադատության նոր նախարար նշանակեց, ով ըստ ցուցարարների կարող է միջամտել արդարքնությանն ու կոչել վարչապետի հանցանքները։ Շարունակեք դիտել Ազատություն, լրատվությամբ կհանդիպենք մեր հիմնական թողարկմանը ժամը 20-ին։